քաղաքական թեմաներն ու Լաչինի միջանցքի փակման հարցը երիտասարդների դանակահարության պատճառ։ Արմնու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն Գեղարքունիքի մարզի Վարդազոր բնակավայրի դեմեր կոչվող տարածքում մի խումբ երիտասարդներ դանակահարել են միմյանց։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն դանակահարության պատճառը եղել է Լաչինի միջանցքի փակման խոսակցությունը։ Երիտասարդները քաղաքական թեմաներից են սկսել խոսել, թե ինչ է անում այս իշխանությունը Լաչինի միջանցքը բացելու համար։ Երիտասարդներից մեկը հակադարձել է, թե ինչ անի, լավ է եղել, որ փակ է մնացել։ Մյուսները սկսել են քննադատել։ Այսպիսով տղաների խոսակցությունը այն աստիճանի է թեժացել, որ սկսել են հարվածել միմյանց, ինչից հետո բանը հասել է դանակին։ Հիշեցնենք, որ Շամշան կետքոմը գրել էր, որ հունվարի 5-ին ժամը 21:00-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Վարդազոր բնակավայրի դեմեր կոչվող տարածքում գտնվող բացօթյա զրուցարանում Գեղարքունիքի մարզի բնակիչները վիճաբանել են, որից հետո դանակահարություն է տեղի ունեցել և երիտասարդներին տեղափոխել են հիվանդանոց։ Դեպքով նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությունը շարունակվում է։